Երեք հերոստատեսով հայտարարել է, որ այսօր անվճար է։ Չէ, հեսա, խնդրեմ, հեսա։ Հեսա, ֆրեմեն։ Գուրը զազանակը կներ է, սելիտի աջը։ Ինչի՞ իրավունք։ Ոչ, ինչի՞ իրավունք։ Քաղաքացիական դրական իրավունք։ Իրավունք։ Ոչ միայն քաղաքացիական։ Որ չենք վճարում, ի՞նչ եք անելու մեզ։ Որ չենք վճարում, ի՞նչ եք անելու, ի՞նչ է լինելու։ Կարողանալու ենք գնանք Սևան մեր հանգիստ անցկացնենք։ Գնում ենք։ Ուղղակի մյուսները որ վճարել են։ Ինչպես։ Մյուս մարդիկ որ վճարել են։ Այդ հարցերով դիմեք Կասիլին, մեկ էլ Հարավկովկասյան երկաթուղու տնօրենները։ Ես ընդ ամենը ձեր անվտանգությունն եմ ապահովում, ձեր երեխաներին, մեկ էլ ձեր։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։